Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը գրում է. Խնդիր է. Մյուս իշխանավորների մասին չեմ ուզում խոսել, բայց բարեգործ խոշոր բիզնեսմեն Ռուբեն Վարդանյանի անտեղի կալանավորումը հոգեբանական տերոր է հայերիս նկատմամբ, ինչպես այն անմեղ գերիների կալանքն ու կտանքները, ովքեր այսօր գտնվում են Բաքվի բերդերում։ Տեսնում եք Նաթանյահուն ինչպես է պայքարում իր գերիների համար։ Օրինակ վերցրեք, Ալիևը չպետք է մարսի։ Ալիևն արդեն արևմուտքի ակցանի մեջ է, միայն թե գազը ջրի գնով չվաճարի և ճողոպրի պատասխանատվությունից։ Արևմուտք թե արևելք, ասեք հարգարժան հայեր, 4 բևեռներից որևէ մեկը մեզ անվտանգության երաշխիք տվել է։ Ոչ, 1000 անգամ ոչ։ Խաղաղությունն իրականության հետ կապ չունի, նրա զենքը միշտ իրեն անմրցելի ուժով պատրաստ լինելն է։ Խաղաղությունը ձմեր պապ չէ, որ գա, այն ձերք է բերվում երկու ճանապարով, գիտակից պայքարի և տնտեսական հզորության միջոցով, մտածիր հայոց ազգ, դու իրավունք չունես կարճատև լռությունը շփոթել խաղաղության հետ, ազգի ինքնապաշտպանության բանալին ինքնակազմակերպված ժողովուրդն է։ Սպասված հեռախոսազանգ, ուրախ լուր գնդապետ Ղումաշյանից։ Վերջապես սառույցը հալվում է պաշտպանության ոլորտում անհրաժեշտ նորամուծություններ իրականացնելու ուղղությամբ։ 44-օրյա պատերազմից հետո գնդապետ Ղումաշյանն առաջին անգամ ուրախ տրամադրությամբ ներկայացրեց համապատասխան մասնագետների հավանությունն արժանացած տեղական արտադրության երկար օրերի թիմային աշխատանքները, որոնք ցնծությամբ էին ընդունվել։ Ապրեք գնդապետ, և ապրեն բոլոր նրանք, ովքեր չմոռացան, որ հայրենիք ունեն։ Խաղաղության համար խելացի դիվանագիտության հետ մեկտեղ անհրաժեշտ է կայուն և հզոր պատրաստվածություն, առաջնայինք։ Այս մասին լրացուցիչ ձեզ տեղյակ կպահենք նոյեմբերի 22-ին Նոյան տապանի մեր համատեղ ելույթի ընթացքում։ Ուժ, համբերություն և համառություն եմ մաղթում բոլորիս, Արցախի մեր հայրենակիցներին նույնպես։